Ձեր օգնությունը մշտապես օգնել է Հայաստանի զարգացման ծրագրերի իրականացման, տնտեսության եւ ենթակառուցվածքների արդիականացման հարցում։ ՋԱԻԿ-ի օգնությունը կարևոր նշանակություն է ունեցել մեր էներգետիկ համակարգի արդիականացման եւ արդյունավետության բարձրացման համար։ Հարկ է նկատել, որ ճապոնական օգնությունը հատկապես զգալի եղել բնական աղետներից պաշտպանվելու մեր ունակությունների բարձրացման ոլորտում։ Դա վերաբերվում է սողանքների դեմ պայքարին, սեյսմիկ կայունությանը, ըշեդ ծառայության ունակությունների արդիականացմանը եւ այլ հարցերին։ Ցանկանում եմ հիշատակել մեկ այլ ծրագիր եւս, որի իրականացման հետ կապված հանդիսավոր արարողությունը նույնպես տեղի է ունեցել այսօր։ Խոսքս Հայաստանի հանրային հեռուստատեսության արխիվային ձայնագրությունները թվայնացնելու համար նախատեսված սարքավորումների բարելավման համար տրամադրվող օգնության մասին է, որը կազմում է ընդհանուր առմամբ շուրջ 1.3 միլիոն դոլար։ Հայաստանը մշտապես շահագրգռված է ամրապնդել բարեկամական կապերն ու համագործակցությունը Ճապոնիայի հետ։ Համոզված եմ, որ շատ բաներ կան, որոնք միավորում են մեր ժողովուրդներին։ Թե ճապոնացիները, թե հայերն ունեն ուրույն եւ իրենց տարածաշրջանի համար առանձնահատուկ մշակույթ։ Ուշագրավ է նաեւ այն, որ երկուսն էլ ունեն ազգային ինքնության ընդգծված զգացում։ Օգնության ծրագրերը անշուշտ հանդիսանում են մեր բարեկամության եւ Հայաստանի նկատմամբ Ճապոնիայի ունեցած բարյացակամության արտահայտումը։ Մեր ժողովրդների եւ երկրների միջև գոյություն ունեցող հարգանքն ու համակրանքը լավ հիմք են հանդիսանում մեր երկկողմ հարաբերությունները ել ավելի խորացնելու եւ կատարելագործելու համար։ Մենք պատրաստ ենք գործադրել ամեն ջանք եւ որոնել նոր ուղիներ մեր կապերն ամրապնդելու եւ փոխշահավետ համագործակցությունը զարգացնելու համար։ Ինձ համար մեծ պատիվ եւ հաճույք է մասնակցել հակահարգային սարքավորումների բարելավման ծրագրի հանդիսավոր բացման արարողությունը, որի մասին համաձայնագիրը քնքել է Ճապոնիայի եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունների միջև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունում 2017 թվականի սեպտեմբերի 6-ին։ Սա 1.540 միլիոն ճապոնական յեն, մոտավորապես 13.750.000 ամերիկյան դոլար աջակցությամբ Ճապոնիայի կառավարության կողմից ֆինանսավորվող իսկապես նշանակալի ծրագիր է, որն ուղղված է Հայաստանում աղետների քանդման առաջնային շրջաններ հանդիսացող Շիրակի, Լոռու և Սյունիքի մարզերի կրկարարական ստրաբաժանումների տեխնիկական հագեցման համար ռուսիջ մեքենաներ ձեռք բերելու։ Հայաստանում հաճակակի են տեղի ունենում բնական աղետներ, ինչը գյուղական վայրերի զարգացման համար օժանդոտ է հանդիսանում։ Այս պատճառով Ճապոնիան առաջնահերթ է համարում աճակցել